Բարև ձեզ, եթերում է Իրավունք TV-ն։ Այսօր Շուշիի ազատագրման 27-րդ տարելիցն է, որը հայկական ռազմական ուժերի առաջին նշանակալից հաղթանակն էր Արցախյան ազատամարտում։ Ճակատամարտը տեղի ունեցել 1992 թվականի մայիսի 8-ին ռազմավարական կարևոր Շուշի լեռնաքաղաքում։ Մարտական գործողությունները ճշգրիտ հաշվարկված էին և արդեն մի օր Շուշին լիովին ազատագրված էր ադրբեջանցիներից։ Սակայն այս ամենը որևէ նշանակություն չունի նոր Հայաստանի շատ իշխանավորների համար։ Նկատենք, որ այսօր ԱԺ քարորիային մի քանի օրինագծի քվեարկությունից հետո ԱԺ Իմքայելի խմբակցության պատգամավոր Սասուն Միքայելյանը հայտարարեց, որ հանրապետությունում եռատոն է ու մի տեսակ նեղ սրտած հավելեց. Հարգելի գործընկերներ, այսօր մեր հանրապետությունում եռատոն է, չգիտեմ, ինչու երկրորդ անգամ միտում եմ տեսնում չի շնորհավորում։ Ուզում եմ բոլորին, հայ ժողովրդին շնորհավորեմ Շուշվա ազատագրման օրվա կապակցությամբ։ Միքայելյանի այս հայտարարությունից հետո ԱԺ դահլիճում հնչեցին ծափեր և Միքայելյանը տեղից վերկացավ դահլիճից դուրս գալու համար։ Հանկարծ տեղից թափեց ԱԺ նախագահը և հայտարարեց. «Իսկապես, շնորհավորում եմ բոլորին»։ ՀՀԿ փոխնախագահ Արմեն Աշոտյանը իր Facebook-յան էջում անդրադարձել է այսօր ԱԺ-ում Սասուն Միքայելյանի այն դիտողությանը, որ ԱԺ նախագահ Արարատ Միրզոյանին ստիպված է եղել հիշեցնելու, թե այսօր եռատոն է և պետք է այն հարգել։ Հունվարի 15-ին հիշեցրել եմ, որ Բաքվի ջարդերի տարելիցն է և ԱԺ պաշտոններ բաժանելուց բացի ԱԺ խոսնակը խոսի դրա մասին ԱԺ դահլիճում։ Հաջորդ օրը Արարատ Միրզոյանը խոսեց այդ մասին։ Փետրվարի 27-ին հիշեցրեցի, որ փետրվարի 28-ին ԱԺ խոսնակը Ռուսաստանում խոսի Սումգայիթյան ջարդերի մասին։ Հաջորդ օրը իր ելույթում Արարատ Միրզոյանը խոսեց։ Մայիսի 7-ին ես հիշեցրեցի, որ մայիսի 8-ի նիստը պետք է սկսել երատոնի շնորհավորանքով և այսօր ԱԺ նախագահը չշնորհավորեց մեր մայիսյան հաղթանակն։ Ասածս ինչ է, Արարատ Միրզոյանին մի մեղադրեք, իմ մեղքով է այսօրվա միջադեպը, ես չեմ հիշեցրել մի օր առաջ։ Հայաստանի Հանրապետության երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանը, որը այժմ կալանավորված է, Ռեյտեր գործակալությանը տված հարցազրույցում ասել է, որ հզոր ընդդիմադիր ուժերը համախմբվում են մոտ ապագայում երկրի նոր ղեկավարությանը մարտահրավեր նետելու համար և որ նա մտադիր է միանալ ՀՀ նոր իշխանությունների դեմ պայքարին։ 1998-2008 թվականներին ՀՀ նախագահի պաշտոնը զբաղեցրած Ռոբերտ Քոչարյանը ձերբակալվել է նախորդ տարի 2008 թվականի մարտին նախագահական ընտրություններից հետո երկրում արտակարգ դրություն մտցնելու ճանապարհով ապօրինի գործողություններ իրականացնելու մեղադրանքով։ Բանտից ուղարկված նամակում Քոչարյանը գործակալությանը հայտնել է, որ իր դեմ մեղադրանքները քաղաքական դրդապատճառներ ունեն։ Նա մեղադրել է ՀՀ վարչապետ Նիկոլ Փաշինյանի կառավարությանը օրենքի ընդրողական կիրառման համար։ Քոչարյանն ասել է, որ Հայաստանում իհայտ են գալիս նոր ընդդիմադիր կուսակցություններ։ Այս գործընթացը անկասկած կհանգեցնի նոր հզոր քաղաքական ուժի ստեղծմանը, որն ունակ կլինի շատ արագ մարտահրավեր նետել նոր իշխանություններին, ասել է նա։ Հարցին, արդյոք նա անձամբ կներգրավի այդ ընդդիմության շարքերում, նա պատասխանել է. «Այո, իհարկե, սակայն չի հստակեցրել, թե ինչ բնույթ կկրի այդ մասնակցությունը»։ Այսօր ազգային ժողովը երկրորդ ընթերցմամբ ընդունեց մի շարք օրենքներ։ Այդ թվում կառավարության կառուցվածքի և գործունեության մասին օրենքում և հարակից օրենքներում փոփոխություններ և լրացումներ կատարելու մասին օրենքների փաթեթը, ըստ որի կլուծարվեն 5 նախարարություններ։ Իրավունք Քոմը գրում է, այսօր Երևանի ավականու արտահերտ նիստում օրակարգից հանվեց առաջին և երկու հարցերը, որն ընդգրկում էր Երևանի քաղաքապետի, փոխքաղաքապետերի, վարչության պետերի և համայնքապետերի աշխատավարձերի բարձրացման հարցը։ Նիստը մեկնարկելուց հետո Երևանի քաղաքապետ Հայկ Մարությանը ասաց, որ ինքը 19 տարեկանից աշխատել է և այսօր իրեն ապահովված է համարում, ու այդ բարձր աշխատավարձի կարիքը չունի, բայց իրավաբանները իրեն առաջարկել են չտրվել հույզերին, քանի որ չի կարող փոխքաղաքապետերն ու վարչության պետերը ավելի բարձր աշխատավարձ ստանան, քան քաղաքապետը։ Երկարաշունչ ելույթից հետո քաղաքապետը դիմելով իր հարազատ խմբակցության անդամներին ասաց. «Ներողություն եմ խնդրում ընդդիմադիր խմբակցության անդամներից, ուզում եմ դիմել մեր ֆրակցիային ու մեր ֆրակցիայի մասով ասեմ, որ ուզում եմ լինի լայն կոնսենսուս, թե ինչ ձևով ենք ավելացնելու աշխատավարձերը. Սա ինձ համար կարևոր է և ոչ միայն իմ, այլ նաև մեր բնակիչների, որոնք ուզում են պարզ ու շիտակ լինել. Այս ամենը հաշվի առնելով և հաշվի առնելով այս պահին այդ լայն կոնսենսուսը չկա, ես այս հարցը օրակարգից հանում եմ»։
Օրերս լուր էր, տարածվեցին, որ Աբովյանում աղջիկներին տարել էին տխրահարճակ գարդասիլով պատվաստումների առանց ծնողների համաձայնության։ Այս սկանդալային պատմությունը դարձավ նաև ՀՀ առողջապահության և աշխատանքի տեսչության ուսումնասիրության առարկա, և հենց այս փաստը Թորոսյանին հասցրեց հիստերիայի Facebook-ի իր էջում։ Իրավունքը բացահայտում է, թե ինչ նուրբ կապերի մեջ է Թորոսյանը այդ պատվաստանյութի հետ և ինչու է իրեն կոտորում և հիստերիկանում ամեն անգամ, երբ ինչ-որ մեկը համարձակվում է գարդասիլի շուրջ արտահայտվել։ Բանն այն է, որ Սամանյան աղբյուրներից Հայաստանին տրամադրվել է հսկայական ֆինանսական միջոցներ պատվաստանյութ ձեռք բերելու, բնակչության մեջ քարուզելու և պաստվաստելու համար, և չի բացառվում, որ իր անձնուրաց ջանքերը գարդասիլը տարածելու առումով դեր խաղացին իր նախարար նշանակվելու պարագայում։ Առավել մանրամասն կարդացեք այսօրվա իրավունքի համարում։ Արտո Թունջ Բոյաջյանը առաջարկում է ապրիլի 24-ը տոն դարձնել։ Ասել եմ, ապրիլի 24-ը պետք է ազգային տոն դարձնել, անշուշտ ոչ ոք չի կարող մոռանալ ցեղասպանության մասին։ Չպատմեմ իմ ընտանիքի պատմությունը, եթե քո ժողովուրդը, քո ազգը տանջվել է, մահացել են ինքնության պատճառով, բայց դու դեռ կաս, ողջ ես, ուրեմն ուրախ առողջ ապրիր։ Armenian Navy Band խմբի ղեկավար երաժիշտ Արտո Թունջ Բոյաջյանի խոսքերն են, ով օրերս մամուլուն տված հարցազրույցներից մեկում այսպես է արտահայտվել հայոց ցեղասպանության մասին։ Այն դեպքում, երբ իր նախ ների կողքով էլ անտարբեր չի անցել Թուրքի յաթաղանը։ Ըստ Թունջ Բոյաջյանների ստացվում է, որ նախնիների հիշատակը հարգելը հնացած ու մաշված սովորույթներ են, և հիմա սրբություններ ունենալը նորաձև չի։ Հավանաբար ամերիկաներում, թուրքիաներում Թունջ Բոյաջյանին լավ էլ նախապատրաստել են Հայաստանում խաղաղասիրական կոչեր ու հայտարարություններ ներարկել հանրության մաշկի տակ, ինչն էլ համընկնում է երկրի նոր կառավարության տեսակետների հետ։ Շնորհակալություն։ Հարցս ուղղում եմ Հայաստանի Հանրապետության վարչապետին։ Հարգարժան պարոն վարչապետ, կարծում եմ բոլորին հայտնի է, ինչպես եմ ես վերաբերվում ձեզ, ձեր գործունեությանը, և շեշտում եմ սա հատուկ, որպեսզի բոլորի համար հարցս ընկալվի որպես այսօր ձեր իշխանության և ձեր կառավարության կողմից առավել արդյունավետ կառավարում երկրում իրականացնելու համար աջակցության հերթական առաջարկ, որպեսզի դա կրկնեմ, ընկալվի այդպես։ Ճանաչում եմ ձեզ որպես մարդու, որը հետևողական է լինում տարիների ընթացքում իր խոսքին, խոստումներին, դիրքորոշումներին, և փորձում դրանք իրագործել, նույնիսկ եթե դա լինում է անհնարին։ Այս համատեքստում ուզում եմ համրադառնալ, թե ես երկար ժամանակ ձեր կողմից հնչեցվող մի գաղափարի, որ երկրում վերահսկողական մարմինները, լինեն դրանք թե ազգային ժողովի համապատասխան կառույցներ, թե կառավարության առընթեր ծառայություններ, թե մասնավորապես երկրի գլխավոր վերահսկողական կառույցը, մասնավորաբար պետական վերահսկողական ծառայություն և այլն, պիտի լինեն ընդդիմության տնօրինման, ղեկավարման, իրավասության, եթե կուզեք տակ։ Գիտեք, որ մշտապես կիսել եմ այդ դիրքորոշումը, և հիմա հաշվի առնելով, որ այդ հարցերը քննարկել են, նախ ուզում եմ ձեր դիրքորոշումը, երկրորդը կրկնում եմ հարցովս, առաջարկ եմ ուղղում, պարզում ձերք, նետում այն դաշտ և քննարկման։ Շատ բան ձեզ դուր չի գալիս կառավարման մեջ, ես դա գիտեմ, շատ բան նաև մեզ դուր չի գալիս և ժողովրդին դուր չի գալիս, եկեք հնարավորություն ստեղծենք առավել լավ վերահսկողության կառավարման պրոցեսների նկատմամբ, և տրամադրենք հնարավորություն ընդդիմությանը նշյալ կառույցների առումով, ոչ թե մասնակցելու, ինչպես գիտեմ, որ քննարկում եղել է, այլ ղեկավարելու վերահսկողական կառույցները։ Խնդրում եմ ձեր դիրքորոշումը։ Հարցին պատասխանի Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Շնորհակալ եմ, պարոն Երեխանյան, ոչ մի պատճառ չեմ տեսնում, որպեսզի մենք ավելի մանրամասն այդ հարցը չքննարկենք։ Այսինքն, ես պատրաստ եմ այդպիսի քննարկման, և ոչ մի պատճառ չեմ տեսնում, թե մենք ինչու պիտի չցանկանանք այդպիսի բան, և այստեղ խնդիրը ուղղակի մեխանիզմների ճշգրիտ լինելու մեջ է, որտեղ ունենք պետական վերահսկողության ծառայություն, չէ պետական վերահսկողության, ասացիք հաշվի քննիչ պալատի մասին ասացիք, որովհետև ասենք պետք է հասկանանք ինչ մեխանիզմով, ընդդիմություն ասելու ո՞ւմ նկատի ունենք, հիմա կոնկրետ այս դեպքում կա ընդդիմադիր երկու խմբակցություն,
կարող է վաղը լինել 3 խմբակցություն, այս օր կարող լինել 4 խմբակցություն, պետք է այս մեխանիզմները շատ հստակ լինեն, և ինձ համար ճիշտ ասած հասկանալի չէ, որ օրինակ ձեր խմբակցություն դուք առաջարկեք կամ ես ազգային ժողովի համբյունից վեր եմ կենում տեղում այդ առաջարկը ընդունում, և հաջորդ պահին պարզվում է, որ ձեր խմբակցությունը այդքան էլ հակված չի իր առաջարկած տարբերակով թեկնածուներ առաջարկել տնտեսական մրցակցության պաշտպանության հանձնաժողովի և այն առաջարկը հանձնաժողովի անդամության համար։ Արձագանքի համար երրորդ խոսափողը պարոն Ուրիխանյան։ Շնորհակալ եմ, պարոն վարչապետ, կարծում եմ այդքան լազնիվ չէր ինձ մեղադրել ինչ-որ բանում, որի շուրջ ինձ հետ ներողություն երկխոսություն չեք ունեցի։ Ուրեմն, ես գիտեմ, որ եղել է հարց պատասխան մեր խմբակցության անդամ պատգամավոր Բագրատյանի հետ, բայց խոսքը ուրիշ բանի մասին է, հավանաբար նա չի ձևակերպել ամբողջությամբ միտքը, հիմա ես կոնկրետացնում եմ, խոսքը գնում է ոչ թե հանձնաժողովում 1 կամ 2 անդամ ունենալու մասին, այդ թվում նախկին վերահսկիչ պալատում, հաշվեքի միջ պալատում, վարչապետի կամ պետական վերահսկողական ծառայության մասին, օրինակ այդպեսի մենք օրինակ ունենք Հարևան Վրաստանում չափազանց հաջողված օրինակ, որը գործում է այս պահին, խոսքը գնում է նաև մյուս հանրային ծառայությունների, ակամենաշնորհայինի եւ այլն։ Ձեզ օգնելու առաջարկ եմ անում, տվեք մեզ այդ կառույցները ղեկավարելու հնարավորություն, մենք վերահսկենք ձեզ, դուք վերահսկենք մեզ, միասին վերահսկենք բոլոր այն կառույցներին, և այդպես ազնվության մթնոլորտում շարունակենք երկիրը զարգացնել։ Խոսքը չի գնում անդամակցության մասին, խոսքը գնում է նրա մասին, ինչ բազմիցս քննարկել ենք նախկինում, այդ կառույցները պիտի լինեն ընդդիմության, իրավասության ներքո, դա վերաբերում է և Լուսավոր Հայաստանին և մեզ, բայց մենք առաջարկում ենք ձեզ աջակցել դրանում, ես պաշտոնապես հիմա դա ձեզ ասում եմ։ Ես պատճառ չունեմ այդ տենց գաղափարների նկատմամբ ինչ-որ ալերգիա ունենալու, այկենք վերա իրար վերահսկենք, ճանասենք, հատ գրավոր, եթե առաջարկը կոնկրետ ձևակերպեք, կնստենք քննարկենք, չեն արձագանքում, ինչի չեք արձագանքում։ Առավել տեղեկացված լինելու համար այցելեք իրավունք.com կայք, ինչպես նաև բաժանորդագրվեք մեր Facebook-յան պաշտոնական էջին և YouTube-յան ալիքին։ Աստանայից մինչև Երևան, լույս է տեսել Զարուհի ամսագրի հատուկ համարը։ Համարում կարող եք ծանոթանալ Աստանայի պատմությանը, տեղեկանալ Ղազախստանի 20-ամյա մայրաքաղաք Աստանայի արտաքին քաղաքական, առողջապահական, տնտեսական ձեռքբերումների, հոգևոր կյանքի մասին, ինչպես նաև ընթերցել Ղազախ քաղաքական և մշակութային գործիչների բացառիկ հարցազրույցները։ Աստանայից մինչև Երևան, հարցրեք կրպակներում։